Մարդ չկա գա միացնի ես կամերան։ Ոնց ես մի անում ես շատ ու անում։ Ես ինչ է։ Չորս, չորս բանում։ Այ, ես ապանում ես ապիս։ Ողջ ինձ ելի հեռուստադիտող, Շանթ հեռուստաընկերության եթերում կրկին X-Factor հեռուստաշոուի օրագիրն է, ինչու եմ այս ամենով զբաղվում ես, որովհետև չունեմ ոչ օպերատոր, ոչ ռեժիսոր, ոչ սցենարիստ, ոչ մի բան, բոլորը զբաղված են ուրիշ բանով, լրիվ նրանք զբաղված են գալա համերգային փուլով, որովհետև շատ շուտով մեկնարկելու է գալա համերգային փուլերը։ Եվ բոլոր 12 մասնակիցներն արդեն իրենց ղեկավարների հետ գտնվում են Շանթ հեռուստաընկերությունում, փորձում են երգեր, ընտրում են երգեր, բեմադրություններ են անում, ինչ-որ շորեր են ընտրում, «Էս լավն է, էս լավը չի, կարմիր ինձ ասում, աղջիկ ջան», չգիտեմ։ Մի խոսքով նման բաներով են բոլորը զբաղված, և ես այս առիթը բաց չթողնելով առանձնացա տեսախցիկի հետ, և ուզում եմ, որպեսզի բոլորս միասին տեսնենք, թե ինչ է կատարվում ներսում, ինչով են զբաղվում մեր մասնակիցները։ Հենց հիմա մեր օրագրում։ Մի անգամից ձեզ զգուշացնում եմ, որ չմտածեք, որ ինչ-որ սա կլինի ձեր համար ինչ-որ խաղ ու պար, շատ ասենց ինչ-որ վայր, որտեղ որ դուք կարողանանք հանգստանալ, ժամանակ անցկացնել, հա, դա էլ կլինի որոշ չափով, բայց ուզում եմ ասեմ, որ տեմպը այդքան ուժեղ է լինելու, որ անգամ կարողա չհասցնեք շնչել։ Առաջ եւ գալա համերգի համար ես որոշեցի, որ երևի ավելի ճիշտ կլինի, որ ես ընտրեմ երգերը, որտեղ շատ ժամանակ լինում է շատ գեղեցիկ երգ է, շատ դուրը գալիս է քեզ կամ քեզ կամ քեզ կամ ինձ, բայց դա դեռ չի նշանակում, որ դա կարա լինի հնչի կոնկուրսի ժամանակ։ Չգիտեմ ինչքանով ճիշտ, ինչքանով ես գուշակեցի ձեր բնավորությունները, ես փորձեցի ինչ-որ մի բան ընտրել։ Ուրեմն Արծրուն ջան, քո համար ես մտածեցի Ջո Կոկեր։ Ես գիտեմ, որ ձեր ձայների միջև սարուձոր կա Ջո Կոկերը, եւ լսողը միգուցե դա միանգամից կզգա, հա, Ջո Կոկերը այդ տեմբրը, այդ խրփոտությունը, այդ ամեն ինչը չի համապատասխանում քեզ, բայց առավել եւս ես ուզում եմ, որ այդ երգը դու երգես ու դու այդ երգը անես քեզանով։ Եդինսմինը շտո միգուցե տոնայնությունը, արի մի հատ լսենք։ Պատկերացնում ես ես երգի մեջ։ Հա։ Всё. Ես գիտես հիմա ինչ-որ մի բան սենց ուսերիցս ընկավ։ Վահե ջան, դու իմ համար այս պրոյեկտում պետք է լինես սենց ինչ-որ մաչո։ Եվ քո համար ընտրել եմ Ջասթինի երգը Սինյորիտան։ Սինյորիտան։ Չի գիտես։ Դուք էլ չեք լսել տղարը։ Լսել եք։ Լավ, արի լսենք։ Վահե տրամադրությունը ոնց որ թե ընդա։ Ո՞չմո։ Շատ խառն է երգը, առաջ չես լսում։ Ա դե առաջ անգամ ես լսում։ Արի համաձայնվի, դու մի երկու անգամ կլսես, ես հա, որ լսես երգը դուրդ կգա պարտադիր։ Всё, երգը մնում է, եկեք այսօր պրոստը ժամանակ չկորցնենք, այսօրվա իմ ընտրածի հետ համաձայնվենք ու սկսենք աշխատել, որտեվ իսկապես շատ քիչ ժամանակ ունենք։ Դու իմ համար լրիվ ուրիշ օբրազ ես, եւ քո համար ընտրել եմ ես Ռեյ երգը։ Հիմա չեմ ասում որը, բայց ինձ թվում է արդեն անունը ինքը Ռեյ է, ինքը արդեն абсурդենյու նի падլիժիտ։ Եթե Ռեյ է, ուրեմն դա կլասիկա է, ու մենք այդ հաստատ ու մենք այդ կլասիկայի մեջ մտնում ենք։ I've been so many places in my life and time. Ծանոթա երկը։ I sung a lot of songs, I've made some bad rhymes. Չգիտեմ, այդ երկերից իմ ընտրած երկերից ելնելով դուք երևի մոտավորապես արդեն գուշակեցիք, որ մեր առաջի գալա համերգը դա նվիրվում է թեման, համերգի թեման սիրո թեմայա։
կապեք ուղղակի որպես անկապ գալուս դու։ I believe in the wonder. I believe this new life to gain. Like a god that I'm under. Կայփոտ սարոչկա։ Սարոչկա, բայց վրից էլ մի բան պետք է ակնոս ընդեկ։ I believe in the wonder. I believe I can touch the. Չևերս էլի բարակ։ Առաջին նպատակը պետք է լինի լավ հանդես գալը։ Անկախ մնացած այլևալքից առաջ գնալուց կամ SMS-ներից եւ այլն դալ պետք է հաշվի առնենք, բայց լավ մակարդակով կարևոր է որ հանդես գանք։ Ես ձեզ հանձնարարել եմ այս ընթացքում, որ դուք մի քանի երկեր ընտրեք ձեզ համար առաջին համերգի հետ կապված, ու չգիտեմ, ընտրել եք մի քիչ, ես էլ որոշակի բաներ եմ մտածել ձեզ համար։ Հիմա կուզենամ, որ դուք ձեր ընտրածները ընտրածների մասին խոսեք, ես էլ արդեն պատկերացնեմ, որը ում լավ կլինի։ Վրեժ, ինչ ես նախապատրաստել։ Ես նախապատրաստել եմ մեկ գործ, Անդրեա Բոչելի երգացանկից է։ Երգը կոչվում է Մելոդրամա։ Լավ, քանի որ մենք այստեղ ունենք այդ երգը, ես ուզում եմ, որ դու մի հատված փորձես երգել։ Տեսնենք ոնց կստացվի։ Մալիմ պիդոր մատինո Trai campio glor divino, io ti sognavo e son, ti vedo ancora lì, ta questa nostalgia, affresco de colina. Che, papà cane. Բնականաբար մենք նայենք, որ տոնայնությունը քեզ հարմար լինի, չգիտեմ օրիգինալի հետ ոնց է, խարակտերով բնավորությամբ քոննա, դու լավ զգում ես։ Թողնենք դա։ Так, անցանք Նելիին։ Առաջարկում եմ Anastasia, Pieces of a Dream երգը։ Լսել ես այդ երգը, ճանաչ ես։ Չէ։ Մի հատ կուզենայի, որ դու լսես, ինձ թվում է, որ համ սիրո թեմային է համապատասխանում, համ ինքը տենց կանացի օբրազա ու մի քիչ տենց դրամատիկ բանկամեջը, քեզ կսազնի ինձ թվում է։ Anastasia-ն մեծ դիապազոն ունի, գիտես, ու հիմնականում ներքևներն է, որ բարդ է, ինձ թվում է, որ կոմոդ լավ կստացվի։ Անցանք Եվային։ Ես ճիշտ ասած երկու երգ էի մտածել, մեկը Led Zeppelin-ից Baby I'm Gonna Leave You ու Beatles-ից Oh Darling։ Ճիշտ ասած, ընդհանրապես Led Zeppelin երգելը դու գիտես։ Այո, դրա համար նա մտածում եմ Led Zeppelin երգելը շատ պատասխանատու է ու ինքը շատ բարդ է երգել, որտեղ ամբողջը մանիերա է, մանավանդ այդ երգը ամբողջը, չգիտեմ։ Իսկ Beatles-ի հետ կապված ես ինչ կարող եմ ասել, Oh Darling երգը շատ են երգել, անգամ մեր պրոյեկտների շրջանակներում, ու ես չէի ուզենա, որպեսզի ինչ-որ հերթական կատարում լիներ, եթե դու վստահ ես նրան, որ կկարողանաս յուրովի երգես այդ երգը, որպեսզի քեզ քեզ վնաս չլինի, չհամեմատ են մյուս կատարումների հետ, ու ես մտածում եմ, որ առավել եւս պետք է շատ ավելի լավ լինի քո կատարումը։ Համաձայնես, ինքը շատ երկված է, որ կստացվի։ Ինչ ասեմ, եթե վստահ ես, որ կարողանաս, ասենք տեխնիկապես ես չեմ կասկածում, որ դու լավ կերգես, ուզում եմ այս անգամ քեզ վստահեմ, ուղղակի տեսնենք ոնց կլինի։ Ես առած ես ուլինքների չեմ կարա երկյում։ Բարև ձեզ։
Ոնց եք։ Շատ սիրուն եք նստել, ոնց որ շախմատ խաղանք էլի, մի քիչ քիչավ դվարազը, բայց ոչինչ։ Ուրեմն առաջին գալա համերգի կապակցությամբ ուզում բոլորի շնորհավորեմ, ասեմ, որ թեման սիրո թեման է, եւ ես ընտրել եմ ձեր համար հետեւյալ երգերը. Գեգաբիթ խումբը երգելու է Տալկովի «Լետնի դոժդը», բայց ոչ թե Տալկովի վերսիայում, այլ բումբոքսի վերսիայում, այսինքն ինքը ավելի արագ է, ավելի ռեգիոտ է եւ ավելի ինչ-որ ձեր ոչին համապատասխան է։ Ժամանակը քիչ էր առաջի գալա համարգի պատրաստվելու համար, դրա համար արդեն մենք վեկալել ենք հետաքրքիր եւ յուրօրինակ ձևափոխում երգի։ Հաջորդ համերգների համար ես ուզում եմ, որ մենք վերցնենք ինչ-որ երգ հայտնի, որոնք որ արդեն դուք կձևափոխեք ձեր տակ։ Հասկանալի է, չէ՞, որ ոչ թե մենք սպասենք ինչ-որ մեկը ձևափոխի, այսինքն ձեր խմբի հետաքրքրությունը նրանում է, որ դուք յուրովի կատարեք։ Համաձայնեք։ Համաձայնեք։ Կարող եք։ Կարող եք, շատ լավ։ Так, անցնենք առաջ։ PS խումբը, PS խումբին ես ուզում եմ տալ հետևյալ երգը, շատ հետաքրքիր երգչուի կա, Տիտիո, չգիտեմ հայերը գիտեն, չգիտեն, երևի գիտեն, գիտե չգիտեն կիմանան։ Come along շատ գեղեցիկ երգա, որ ինձ շատ է դուր գալի, մեր ռադիոյով շատ ենք եթեր տվել։ Երկը արդեն ունի ռեմեյքներ, բայց դուք երկեք օրիգինալը այդ երկի։ Դիք փորձենք միացնել։ Չի ստացվում։ Ահա, ստացվեց, օքեյ։ Ստացվեց, ստացվեց, ներողություն։ Եվ մնաց մարդ։